շատ խնդալու կիքս, անավարտ գործարք, սերիա 54, ժողովուրդ, էնոր բոմբ կիքս է, ուրեմն կիքսը ուղարկել է Զոյ 21 տակի կձիկ 21 անունով բաժանորդը, սա է ծոպը լոգի Instagram-ս, դու է բաժանորդագրվի, դու է ղրկե կիքսեր, ուրեմն նայեք ստեղ ինչ տեղի կունենա, միանգամից սպոյլ անեմ, նույն դրվագը երկու անգամ ֆիլմում կրկնվի կը տարբեր դուբլներով, տեսեք, սիկ, 2 րոպե 21-րդ վայրկյանին տեղի կունենա այս խոսակցությունը, մի ամ լսեք։ Քեզ ինչի դա պետք, տիկին։ Դե ուղղակի հետաքրքիր է, այդ ինչ պիտի մարդ արած լինի, որ նախընտրի իր աղջկան ամուսնացնել իր չսիրած տղամարդու հետ, մենակ թե այդ գաղտնիքը ոչ ոք չի իմանա։ Տեսեք, ասիկ տեղի ունեցավ 2 րոպե 22-ից 37-րդ վայրկյանում։ Արանքը մի համ ուրիշ էպիզոդ կա, հետո նորից կվերադառնան այս մարդկանց խոսակցությանը, դիք արդեն 5 րոպե 13-րդ վայրկյանին է, նորից լսենք զրույցը, տեսեք։ Ինչի դա պետք, տիկին։ Դե ուղղակի հետաքրքիր է, այդ ինչ պիտի մարդը արած լինի, որ Նույն դիալոգը, նույն դրվագը, պրոստը ուրիշ դուբլ, մեկ է ուրիշ ռակուրսից նկարած, ժողովուրդ։ Դոկտորը ուշադիր եղեք, էլի, ուշադիր, հատուկ րոպեները կնշեմ, որ եթե հետաքրքիր է, մտնիք ինքներդ նայեք։ Իսկ ես ձեզի կուզեմ ասեմ, որ ժողս ելել է իմ ու Աբյանայի նոր երգը, Սայաթ եւ Աբյանը, հոր եւ աղջկա զրույց, հուզիչ գժական երգ։ Խնդրեմ կմտնիք YouTube, գտնիք այդ երգը, լսեք, լայքեր տնեք ու կոմենտներ գրեք։